Հայաստանի Հանրապետության ներքաղաքական, ներգավառական կյանքում երկու հարց կա, որի մասին ես մշտապես խոսելու եմ. Եվ այս հարցերը բարձրացնելը, այս հարցերի մասին բարձրաձայնելը, ինչ-որ ինքնանպատակ չի. Ամեն անգամ, երբ որ ես այս հարցը բարձրացնում եմ, եւ մի հոգի, մի հայ, Հայաստանի Հանրապետության մի քաղաքացի հասկանում է, որ իր հետ տեղի է ունեցել, իր պետության հետ տեղի ունեցել մեծ դավադրություն, ուրեմն ես ապարդյուն չեմ բարձրացրել այդ հարցը. Իսկ ես ձեզ վստահեցնում եմ, որ հարյուրները, եթե ոչ հազարները իմ հրապարակային գործունեության հետևանքով հասկացել են, թե Հայաստանի Հանրապետությունում ինչ է տեղի ունեցել. Եվ ամեն անգամ, երբ որ այդ հարցերը բարձրացնում եմ, ինչ-որ մի տականք, ինչ-որ մի տեղ իրեն վատ է զգում. Եվ ինքը ամեն ինչ անում է, որ այս հարցերը եւ նաեւ այս հարցերը բարձրացնողները կամ բարձրացնողը մնա մաքսիմալ մարգինալ վիճակում, ինքը ամեն ինչ դա անում է. Եվ դա է նաեւ պատճառը, որ եթե 2 տարի կամ 3 տարի կամ թեկուս 7 տարի առաջ ինձանից հարցազրույցային վերցնում մեդիաներ 10-ից ավել, հիմա ինձանից հարցազրույց են վերցնում մի քանի մեդիաներ. Դա է նաև պատճառը. Բայց ոչինչ. Ուրեմն առաջին հարցը վերաբերել է եւ վերաբերում է 2018 թվականին. Փաշյան Նիկոլը ամեն ինչի մասին կարող է խոսել, խափել, բայց երբ որ սա դեմ է տալիս Փաշյան Նիկոլին, նա սկսում է ընկնել տվայտանքների մեջ։ Փաշինյան Նիկոլը, հարգելի ընկերներ, եղել է ազգային անվտանգության ծառայության ուղիղ վերահսկողության տակ գործած անձ։ Փաշինյան Նիկոլի շրջապատում եղել են մարդիկ, ովքեր եղել են ազգային անվտանգության ծառայության ուղիղ վերահսկողության տակ գործող անձինք։ Այս անձնավորությունները եղել են ազգային անվտանգության ծառայության գործակալներ, մեր հայրենի ազգային անվտանգության ծառայության գործակալներ։ Եվ այս մարդիկ առ այսօր, ճիշտ է, վերջերս Փաշինյան Նիկոլը քիչ է խոսում, որ ինքը Թավշյա ոչ բռնի հեղափոխություն է արել 18 թվին, բայց ամենայն դեպս փորձել են հայ ժողովրդին ներողություն այս բայի համար կերցնել, որ իրենց մոտ ստացվել է հեղափոխություն անել։ Հիմա հարց Փաշինյան Նիկոլը եւ իր տերը, ով որ այդ ամենը մտածում էր, թող մի հատ հայ ազգին բացատրեն, ցույց տան մի պատմական նախադեպ, երբ ինչ որ ռեժիմի, ինչ որ գործակալի մոտ ստացվում է իրականացնել հեղափոխություն նույն ռեժիմի դեմ, թող մի ընդամենը նախադեպ ցույց տան պատմությունից, թող Փաշյան Նիկոլը մի հատ բացատրի, թե ինչպես էր ինքը, կամ Արարատ Միրզոյանը թող մի հատ բացատրի, թե ինչպես էր ինքը մի կողմից գործակալական գործունեություն իրականացնում իշխանության տակը, մյուս կողմից իրականացնում ընդդիմադիր քաղաքական գործունեություն, թե ինչպես էր ինքը ազգային անվտանգության ծառայության գործակալը, մի կողմից իրականացնում իր գործակալական գործունեությունը, մյուս կողմից փորձում տապալել իշխանությունը, այն իշխանությունը, որը երբ ուզեր, ինչպես ուզեր, տվյալ անձնավորություններում որ դիրքով ուզենային կկանգնեցնեին, երբ ուզենային կմիացնեին, երբ ուզենային կանջատեին, ռադիոյի նման։ Այս հարցը, հարգելի ընկերներ, պիտի դառնա յուրաքանչյուր իրեն հարգող լրագրողի այցեքարտը։ Ամեն անգամ, երբ ինչ-որ լրագրող ինչ-որ մի Փաշինյանականի է տեսնում, էլ չեմ ասում, որ հնարավորություն է ունենում Փաշինյանի հետ ինչ-որ ասուլիսի մասնակցելու, պիտի այս հարցը տա։ Եվ երկրորդ հարց. Փաշինյան Նիկոլը մի անգամ չէ, որ ասել է, որ Գորիս Կապան ճանապարհահատվածի այդ Ադրբեջանի զինված ուժերի ենթակայության տակ գտնվող
մոտավորապես 20 կիլոմետրանոց հատվածը մասը ադրբեջանական է, որովհետև ինչ որ քարտեզներով ադրբեջանին է պատկանել։ Փաշինյան Նիկոլը մի անգամ չէ որ ասել է, որ Արցախը ինքը ճանաչում է որպես ադրբեջանի մաս, եւ որ Արցախը ադրբեջանի մաս դե յուրե ճանաչել են նաեւ Հայաստանի Հանրապետության նախկին իշխանությունները։ Ճիշտ է, նա սխալ ձևով է մեկնաբանում նախկին իշխանությունները, այդպիսի բան չեն արել, բայց ամենայն դեպս նա փորձում է այդ փաստարկով, կիսափաստարկով ամրապնդել Արցախի ադրբեջանի կազմում ճանաչելու իր ճանաչելու դիրքերը։ Հիմա հարց, որը ևս պիտի մշտապես հնչի. Եթե Փաշինյան Նիկոլը ճանաչում է Արցախը ադրբեջանի կազմում, եթե Փաշինյան Նիկոլը ճանաչում է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ժամանակ առ ժամանակ թեկուս, ապա ինչու է նա 2018, 2019 և 2020 թվականների թվով 6 զորակոչ ուղարկել Աղլամ և Ջաբրայել? Ինչու է Փաշինյան Նիկոլը այդ երիտասարդներին, պատանիներին ուղարկել Ջաբրայելի մատույցներում մատաղ արել? Ինչու? Եվ ինչու այս հարցը էլի չի դառնում քննարկվող օրակարգային ամենակարևոր հարցը? Ինչու այս միջազգային մասշտաբի հանցագործության համար ամեն օր չեն խոսում այսպես կոչված էլիտայի ներկայացուցիչները, արվեստագետները, գիտնականները, մնացած քաղաքական գործիչները? Ինչու? Ես պրովինցիալ մարդ եմ և մեկ-մեկ նայում եմ այն քննարկումներին, որոնք տեղի են ունենում Երևանում, հավաքվում են էլիտար դեմքերը, շատ խելացի էլիտար դեմքերը, մի 7-8 դիպլոմ ունեցող, ոտքերը անպայման կծում են ոտքերին և սկսում են խելացի բաների մասին խոսել, օրինակ հյուսիսային հոսքերի պայթեցումը ինչպես կազդի բաների վրա, էներգակիրների գների վրա, շուկայի վրա, խոսում են շիաների և սունիների կոնֆրոնտացիայից տարածաշրջանում, թե ինչի կարող է հանգեցնել, խոսում են Միացյալ Նահանգների ընտրություններից, ռուս-ուկրաինական պատերազմը դե կա ու կա, խոսում են ու բոլորը շատ խելացի բաներ են ասում, բայց եթե որևէ մեկին դրանցից հարցնես, թե ինչպես է ստացվել, որ Գորսակալ Փաշինյանը դարձել է 18-ին վարչապետ, ինքը քարքապ կգնի, ինքը չի կարողանալու այդ հարցին պատասխանել հրապարակային, կամերաների դեմը, գիտեք ինչի, որովհետև ինքը աղբերներ ունի հանրապետական կուսակցությունում, որովհետև ինքը աղբերներ ունի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում, որովհետև միգուցե ինքը ևս հավաքագրված է ազգային անվտանգության ծառայության կողմից, ինչ-որ բիզնես հետաքրքրություններ կան, փողեր կան, հազար ու մի բան կա, այդ անձնավորությունները ամեն ինչի մասին կխոսեն, բայց իրական հարցերի մասին չեն խոսի, որովհետև դրանց վրա դրված է տաբու։ Եվ Փաշինյան Նիկոլն էլ, սա Փաշինյան Նիկոլը և իր տերերն են ստեղծել այս հարաբերությունները, և Փաշինյան Նիկոլն էլ գիտի, որ առանձին շատ մարդիկ է խոսում այս թեմաների մասին, և ինքը ամեն ինչ անում է, որպես այդ մարդիկ դառնան ավելի մարգինալ, ավելի վատ ապրեն, ավելի նեղության մեջ լինեն, ավելի շատ քարկոծվեն, որ վերջում զզվեն, ասեն լավ դե հոգնանք, համ մենք հոգնեցինք ինքներս մեզանից, համ հասարակությունը արդեն հոգնեց մեզանից, բայց Փաշինյան Նիկոլ դա տեղի չի ունենա, դու և քո տերերը պիտի իմանան, որ դա տեղի չի ունենա, դուք պիտի ինքնախոստովանեք, առնվազն Փաշինյան Նիկոլ, դու պիտի ինքնախոստովանես, որ դու եղել ես ազգային անվտանգության ծառայության ուղիղ վերահսկողության տակ գործած անձ, դու պիտի ընդունես, որ դու որպես մարիոնետ 2018 թվականին դու և քո տերերը օգտագործել եք ժողովրդին, դուք պիտի ընդունեք, որ մարդկանց ստիպելով պատանիներին դուք հանել եք փողոց, հետագայում դու այդ տղաներին տարեկոխել ես բայրակտարների տակը,
դու պիտի դա ընդունես։